Ժողովուրդ մեր տրամադրությունը! Տերենք մեր հանրենիքի! Տերենք մեր հանրենիքի! Առած պիրկի! Առած պիրկի! Արտաքին գործերի նախարարի համար լսելի ասելու արգելի պարոն Լավրով, այս դավաճան իշխանությունը հայ ժողովրդի անունից ձեր հետ ինչ որ պայմանավորվի, իմացեք, որ վախը դրա համար հայ ժողովուրդը պատասխանատվություն չի կրելու դավաճանի հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ է Արցախ,